Բարի լույս։ Այսօր սեպտեմբերի 11-ին ժամը 15-ին Արամ Խաչատրյան համերգասրահում կկայանա մամլո ասուլիս նվիրված Երևանյան 8-րդ միջազգային երաժշտական փառատոնին։ Իսկ արդեն վաղը սեպտեմբերի 12-ին կմեկնարկի Երևանյան 8-րդ միջազգային երաժշտական փառատոնը, որը կարող ենք վայելել մինչև հոկտեմբերի 24-ը։ Բացման համերգին Հայաստանի պետական ֆիլարմոնիկ նվագախմբի հետ հանդես կգա անվանի դաշնակահար Կիրիլ Գերշտեյնը։ Փառատոնի գեղարվեստական ղեկավարներն են Ալեքսանդր Չաուշյանը և Էդուարդ Թոփչյանը։ Այս առավոտը դիմավորում ենք Էդուարդ Թոփչյանի հետ։ Բարի լույս, մաեստրո։ Բարի լույս։ Ինչպե՞ս եք դիմավորում առավոտները։ Այսպես արագ արթնանում եմ, մի քիչ պարապում ու գալիս եմ փորձի, եթե փորձ ունեմ։ Պարոն Թոփչյան, ինչո՞վ է այս տարվա փառատոնը առանձնահատուկ անցածներից։ Առանձնահատկությունը չգիտեմ, բայց այսինքն հերթական փառատոնն է, շատ լավ արտիստներով, շատ լավ համերգներ են սպասվում։ Կարծես թե առաջի հայացքից ձևաչափը նույնն է, ոնց որ ամեն տարի, բայց ամեն փառատոնը յուրահատուկ է իր ծրագրով և իր երաժիշտներով։ Այս տարի էլ հիանալի երաժիշտներ ունենք, ինչպես ասեցիք, հենց վաղվա համերգին այսօրվա աշխարհի ամենամեծ դաշնակահարներից մեկն է մեզ հետ նվագում, Կիրիլ Գերշտեյնը։ Շատ լավ համերգ է սպասվում։ Փորձեմ բաց չթողնել։ Իսկ պարոն Թոփչյան, եթե դուք հանդիսատես լինեիք, այս ավելի քան մեկ ամսվա ընթացքում ո՞ր ստեղծագործությունները հատկապես բաց չէիք թողնի։ Էլի շատ դժվարանում եմ ասեմ, որտեվ գուցե իմ կարծիքը, քանի որ պրոֆեսիոնալ երաժիշտ եմ, ամենաօբյեկտիվը չլինի, որովհետև ես սիրում եմ բոլոր ստեղծագործությունները և իսկապես հետաքրքիր են։ Ես, օրինակ, վաղվա համերգը ոչ մի պայմանով բաց չէի թողնի։ Փակման համերգը բաց չէի թողնի։ Արանքում կան կամերային համերգներ, որ շատ գեղեցիկ են։ Հրաշալի, անպայման կփորձենք մասնակցել։ Շատ շնորհակալություն առավոտը մեզ հետ դիմավորելու համար։ Ձեզ լավ փորձ և բնականաբար հրաշալի փառատոն եմ մաղթում։ Շնորհակալ եմ։ Այսօր ժամը 8-ին Ականաց սրճարանում կկայանա իրանահայ կինոքննադատ և ռեժիսոր Ռոբերտ Սաֆարյանի «Երկու գաղթի միջև» վավերագրական ֆիլմի երևանյան պրեմիերան։ Ֆիլմից հետո քննարկում կլինի հեղինակի մասնակցությամբ։ Իսկ ժամը 11-ին Էկոլուր մամուլի ակումբում ջրային էկոհամակարգերի մասնագետ Սերյան Մինասյանը և Հայաստանի կանաչների միության նախագահ Հակոբ Սանասարյանը կխոսեն Հայաստանի գետերի ներկայիս վիճակի մասին։ Երևանում այս պահին 0-ից բարձր 24 աստիճան է, ծանոթացեք եղանակի տեսությանն ամբողջ Հայաստանում։